Բարի լույս եւս մեկ անգամ սիրելի հեռուստատեսի ողներ, խոսելու ենք թատրոնից, մեր տաղավարում են Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնից հյուրեր, ժամանորին թատրոնը կներկայացնի Մաուգլի ներկայացումը։ Այո, տաղավարում Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանն է, բարի լույս, Բեմադրիջ Նորա Գրիգորյան, բարի լույս եւ դերասան Ալեքսանդր Հայրապետով։ Ողջույն, շնորհակալ ենք, որ եկել եք։ Այո, ուրախ ենք, որ սկսեց ձեզ հետ, մինչ տարին ամփոփել եք, կխնդրեմ ներկայացնեք, ինչ է սպասվում ամանորին երեխաների համար։ Ու հետո արդեն կխոսենք մյուս նոր ներկայացումների մասին, եթե գաղտնիք չէ։ Դե Մաուգլի ներկայացումն է, մեծ աշխատանք է տարվել, իսկապես նորնության կողմից մեծ պատժեշք է եղել ու փորձել ենք մաքսիմալ մասշտաբային այս անգամ վերցնենք բեմը, կոստյումները, իսկապես մեծ աշխատանքի արվել պլաստիկայի վրա, Արա Սատուրյանն է աշխատել, թե ինչպես են շարժվում նույնիսկ բեմում քայլում դերասանները, որովհետև շատ կատեգորիկ էինք, որ հանկարծ չորեքթած չլինի, բայց մարդու նման է չքարեն, այսինքն այդքան ոչ այդքան մանկական ներկայացում նոր տարվա համար, բավականին դժվար առաջադրանք է ռեժիսորի համար։ Այո, շատ իսկապես մեծ պատասխանատվություն է, որովհետև նյութը ինքնին մի քիչ մեծական է կարելի ասել, բայց փորձել ենք վառ գույներով, երաժշտությունով, պարային ինչ-որ լուծումներով ստանանք։ Ինչ երաժշտություն են հնչելու։ Soundtrack-եր են հատուկ, կամ բաներ, որ հատուկ են նույնիսկ գրվել, դե հիմնականում այդ jungle style-ի մեջ է լինելու։ Իհարկե, որ մեծական ներկայացում է եւ ստեղծագործություն է, չնայած ինչքան էլ որ ընդունված է կարծել, որ մանկական է, բայց ինձ հետաքրքիր է Գյումրու թատրոնի հետ պայմանավորվել եք, որ երկուստ էլ Մաուգլի եք բեմադրելու, թե համընկել է ուղղակի։ Չէ, մենք արդեն երևի օգոստոսից մոտավորապես այդ խոսակցությունները մեզ մոտ սկսվել են եւ նույնիսկ ասեմ ձեզ, դե գիտեք, Նորան վերջերս հարսանիք ունեցա, հուշտով բալիկ են ունենալու։ Այո, եւ նույնիսկ հարսանիքից մի քանի օր առաջ ես ասում եմ, Նորա, երբ ես սկսում փորձերը, այդպես որ դա շատ արդեն վաղուց ծրագրված մի գործընթաց էր թատրոնում, որովհետեւ այս տարին թատրոնի համար շատ լի է առաջնախաղերով, մենք դա 5-րդ ներկայացումն է այս տարվա ընթացքում, այս տարվա կտրվածքով, որ մենք կարողացանք ցուցադրել մեր հանդիսատեսին, եւ վերջերս նույնպես Նորան հանձնեց եւս մի ներկայացում, կոնտրակտ, որը նույնպես մեծ հաջողություն ունեցավ, այդպես որ մինչեւ այդ մեր գեղարվեստական ղեկավարը հանձնեց Ծիծաղի ակադեմիան, մինչեւ այդ մենք ունեցանք նույնպես մեր գեղարվեստական ղեկավարի բեմադրությամբ Մոլիերի Սկապենները, եւ մեր Նորան բեմադրեց Մարկեսի Չսերը, այդպես որ շատ տարին շատ խիտ էր եւ լի էր պրեմիերաներով։ Այո, այո։ Այո, բայց առանձին կանդրադառնանք իհարկե ներկայացումներին, վերադառնալով Մաուգլին, կարծում եմ Ալեքսանդրը հենց Մաուգլի կերպարին է մարմնավորում։ Եթե չեմ սխալվում, թատրոնի երիտասարդ սերունդն է ներկայացնում Մաուգլին, ինչ կասեք դուք։ Դժվար էր մարմնավորել այդ սկզբից Մաուգլին։ Իրականում սկզբից մի քիչ ծանր էր թվում, դժվար, որովհետև ամեն ինչ հիմնված է ավելի շատ ֆիզիկական ուժի վրա, պլաստիկայի վրա, բայց հետո արդեն փորձերի ընթացքում քիչ-քիչ հարմարվեցինք, հասկացանք, որ կստացվի, ու հուսով եմ, որ լավ է ստացվել մեր մոտ։ Ինչ դժվարությունների մասն է խոսքը։ Երևի ավելի շատ մենք մոտավոր պատկերացնում ենք, բայց նաև ուզում ենք իմանալ։ Դե պլաստիկայի առումով շարժվելու, կենթանիների հետ առնչվել, այդ դա էր մի քիչ դժվար, բայց մենք դա հաղթահարեցինք։ Այսինքն բեմում կենթաններ են լինելու իրական դերասաններ, բայց Այո, ուղղակի ասեք կենթաններ հետ առնչվել։ Նրանք այնքան լավ են կատարում իրենց դերը, որ կարելի ասել կենթաններ։ Ընդհանրապես գիտեք, ես ուզում եմ նշել, որ մեր այս նոր սերունդը դերասանների այդքան իրոք սինթետիկ դերասանական արվեստի գրող են, որ կարողանում են ֆանտաստիկ շարժվել, երգել, պարել, խոսել միաժամանակ, եւ դա իրոք մեծ հաջողություն է թատրոնի համար ունենալ մի հիանալի ծաղկաբույժ դերասանների, որոնք այդքան հիանալի են եւ ֆանտաստիկ են։ Իսկ պլաստիկ մասը բեմադրելու համար հատուկ մասնագետ եք հրավիրել։ Այո, ես ուզում եմ նշել, որ մեր Արիկ Ասատ, Արա Ասատուրյանի
խորեոգրաֆիան, մեր զգեստների նկարչուհին, որ ինձ թվում է Լուսինե Կարապետյանի համար դա մի նոր փուլ է, ինձ թվում է իր ստեղծագործական կյանքում, եւ բնականաբար մեր բոլորի կողմից սիրված թատրոնի նկարիչը Արթուրը, ընդհանրապես գիտեք ինչ, դա թատրոնը ներկայացում է, դա կոլեկտիվ աշխատանք է, եւ ինձ թվում է դա բոլորի ամեն մեկը իր մասնիկը, իր հաջողությունը ունի այս մեծ աշխատանքի մեջ։ Խոսենք նաև դերասանական կազմի մասին, հա, գլխավոր դերակատար այստեղ է, բայց այլ ովքեր են զբաղված ներկայացման մեջ։ Մանվել Սարգսյանը, Շերխանը, Բալուն Գրիգը Խոջոյան, Հայարփի Զուռնաչյանը Բագիրան, իրական 13-ից ավել դերասաններ կան, Թեմինե Խաչատրյանը, այո, Արեն Խաչատրյանը, Լևն Ալբանդյանը, կան նաև նույնիսկ ուսանողներ ունենք, երկու ուսանողուհիներ ունենք, նորեն ավարտելու ինստիտուտը, դա Յանան և Նատան, չեմ մոռացել, ես վախնում ուղղակի մոռանամ, դրա համար խուսափում եմ բոլորի անունները ասել։ Ամեն դեպքում կան եւ երիտասարդներ, եւ միջին տարիքային դերասաններ, որոնք իսկապես ֆիզիկայով ոչինչով կարելի ասել չեն տարբերվում, որովհետեւ իսկապես հիմա դերասանները մեր ֆիզիկապես շատ լավ վիճակում են, պատրաստ։ Ստաբար բոլորի մոտ շատ լավ կստացվի, բայց պարզապես հիշեցի, որ ինչ իդեալական բալու կլիներ Յուրանի Գիտխարյան, որ միացան նահանգներում է ցավոք։ Ցավոք, աղջիկ։ Կերպարային պարզապես շատ համառություն։ Դեկտեմբերի 22-ից ելի Երուսաղեմի տողները երեխաների հետ միասին կարող է գնալ Ստանիսլավսկ համառոսական դրամատիկական թատրոն, որ ժամերին է լինելու, նաև սեանսները ասենք։ 11-ին, ժամը 11-ին, 1-ին, 3-ին եւ 4:30-ից։ 4 ներկայացում օրը։ Այո։ Դերասանների համար Ալեքսանդրե աչկերը փաթեթ։ Հերոստատողների համար պատմեմ, դերասանների համար ինչքան էլ որ հետաքրքիր է ու հաճելի է նոր տարվա ներկայացումներ խաղալ, այդքան էլ ծանր, որովհետև եթե սովորաբար օրը մի ներկայացում են խաղում կամ շաբաթը երկու ներկայացում, այստեղ 15 օր, օրը 4 ներկայացում, ինչպես հասկացանք, ու սովորաբար վերջին ներկայացումների ժամանակ արդեն, որովհետև 3 ներկայացում խաղացել են, սկսվում են հումորային այսպիսի դրվակներ, մանավանդ եթե ներսից գիտես ու տեսել ես ներկայացումների փորձերը, հասկանում ես, որ այստեղ իմպրովիզներ են։ Այ հետաքրքիր է, տնօրենը թույլ է տալիս ձեզ նման էքսպերիմենտներ անել։ Այդպես որ դու հանդիսատեսը գա եւ գա 4-րդ ներկայացումներին եւ տեսնի իմպրովիզներ եւ հետաքրքիր հումորային եւ դրվակներ։ Ամեն դեպքում ասենք, սիրելի ծնողներ, որ նաև լինելու է Ձմեր Պապն ու Ձյունանուշը, ոչ էլ ներկայացում ստավանդույթի, այլ այո, դիմավորելու են Ձմեր Պապու Ձյունանուշը, ճանապարհ են դեպի հանդիսասրահ, որտեղ արդեն երեխաները կվայելեն ներկայացումը։ Տոն է սպասվում մի խոսքով, եւ երեխաներին, եւ ծնողներին։ Այո։ Շատ լավ, վերադառնալով առաջնախաղերին, այս տարվա վերջերս ներկա գտնվեցի կոնտրակտ, որը ինձ թվում էր կոնտրակտ է հենց պայմանագիր, ներկայացմանը ֆանտաստիկ ներկայացում է Բեմադրիչի կրկին Նորանը, շնորհավորում եմ այդ ներկայացումը, երբ է լինելու, ինչպես ստացվեց, որ այդպիսի նորարարական լուծումներով այս անգամ Բեմադրեցիք։ Նորարարական Այո, իրականում ես վաղուց վանից կարի մոտ ու ես նոր հարթակներ էի փնտրում, մոտեցա Մարիանա Արտյոմովնային, մենք ունենք Բուտաֆորսկի ցեղ կոչվում է, մեծ տարածք է, շատ այդտեղ էինք ուզում բեմադրությունը անենք, բայց դա ներքին բակը չէ, որտեղ Չէ, ոչ, բայց մենք անընդհատ փնտրում ենք նոր այդպես հարթակներ, ու իրականում ես բեմի վրա փորձ ունեմ արդեն ներկայացում, այսինքն երբ որ հանդիսատեսը բեմի վրա է նստում, բայց այս դեպքում ուզում ենք ինչ որ նոր էլի ինչ որ պլաշատկեք գտնենք, այնպես որ փորձեցինք սենց երևի լաբորատոր ավելի աշխատանք է ստացվել, ու շատ ակտիվ եւ Ելենան Վարդանյան եւ Լիլիան Մուկոչյան շատ ակտիվ մասնակցություն ունեին այդ ստեղծագործական պրոցեսի մեջ։ Պետք է շնորհակալություն հայտնենք նաեւ դերասանուհիներին, որովհետեւ իսկապես փայլում էին բեմում, ու կարծում եմ այս ներկայացումը կարող եք շատ տարբեր փառատոնների մասնակցել։ Այո։ Ես հիմա բոլոր փակագծերը չեմ բացի, բայց այո, արդեն դա կա։ Ու այս դեպքում շատ շնորհակալ եմ, որովհետև շատ հանկարծակի է ծագել այդ միտքը, արագ ենք բեմադրել ստացումը, որովհետև շատ վառված էինք, շատ ուզում էինք, ու մենք իսկապես տնօրինությունը աջակցեց ու շատ արագ ստեղծվեց այս ներկայացումը։
Մերսի շատ, Մանե ջան։ Ես իսկապես հիացած եմ, լոկ խոսքեր չեմ հնչեցնում եթերի։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, իսկապես ինչպես հասկացանք 22 թվականը նույնպես ակտիվ է լինելու, այսինքն բնականաբար կյանքը ակտիվ է, դա այդպես է։ Եվ մենք էլ առիթներ կունենանք հանդիպել մեր տաղավարում եւ իսկ մենք ստեղծենք առիթներ։ Սիրով, սիրով պայմանավորվեցինք։ Սպասենք ձեր ստեղծած առիթներին։ Շնորհակալ ենք ձեզ, որ տաղավար հրավիրում ենք բոլորին Ստանիսլավսկու անվան դրամատիկական ռուսական դրամատիկական թատրոն դիտելու Մագլի ներկայացումը եւ այլ ներկայացումները, իսկ նրանց համար ովքեր չգիտեն թատրոնի ստեղծման եւ զարգացման պատմությունը մենք տեսանյութ ենք պատրաստել, որն էլ հենց հիմա կդիտենք։